Հայաստանի Հանրապետության կառավարության 2000 թվականի ապրիլի 11-ի համար 162 որոշմամբ ստեղծված սոցներդրումներ հիմնադրամի, որը 2014 թվականից վերանվանվել է Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի, ֆինանսական միջոցներով շարունակվում են Սևանի զարթոնքման կապարտեզի հիմնանորոգման աշխատանքները։ Աշխատանքները մեկնարկել են 2016 թվականի հուլիսից, ծրագրի ընդհանուր արժեքն է 196 միլիոն դրամ։ Սևան համայնքի ներդրումը կազմել է 15 միլիոն դրամ։ Սևանի գարաժ թաղամասի զարթոնքման կապարտեզի հիմնանորոգման աշխատանքների ավարտին մի քանի ամիս է մնացել։ Շինարարությունն իրականացնող բազալտ շին ընկերության շինարարներն իրականացրել են շենքի հիմքերի, ներսի ու դրսի պատերի ուժեղացման, հատակի կառուցման, դռների ու պատուհանների տեղադրման և այլ աշխատանքներ։ Զարթոնքման կապարտեզը 1971 թվի կառույց է և մինչ 2016 թվականը շինարարական աշխատանքներ տեղի չի ունեցել, հնաոճ մնացել էր, բայց իմ շնորհակալությունն եմ ուզում հայտնել և Հայաստանի Հանրապետության նախագահին և մեր Հայաստանի Հանրապետության կառավարությանը, որ զարգացման հիմնադրամի միջոցներով և համայնքի ներդրման միջոցներով մեր ժողովուրդը, մեր սևանցիները ի ուրախություն մեզ բոլորիս մինչ տարվա վերջ կունենան ժամանակակից մանկապարտեզ։ Ամենամեծ թաղամասն է համարվում այսօր գարաժ թաղամասը և պահանջարկը շատ էր և ելի ի ուրախություն մեզ կնշեմ, այսօր դուք գիտեք, մանկապարտեզներում մի քիչ ծանրաբեռնած վիճակ ունենք և անվճար դառնալու հետ կապված և զարթոնք մանկապարտեզի վերականգնողական աշխատանքների հետ կապված, բայց կարծում եմ մինչև տարվա վերջ կթեթևանանք ահանգին և ամենամեծ թաղամասը կունենա ժամանակակից մանկապարտեզ։ Հունվարի կեսից կանգնեցինք ցրտերի պատճառով, հիմնականում ցուրտը շատ էր խանգարում, էլեկտրոպլիտաներ պանեն շատ օգտագործում, աշխատանքները անվորակին ստացում, դրա համար դադարեցրեցինք, մայիսից սկսել ենք աշխատել, հիմա աշխատանքները նորմալ հունով ընթանում են, ծրագրավորված բոլոր աշխատանքները որակին անպատասխանալվում են։ Շինարարներն այս պահին մանկապարտեզի ձախկցակառույցի շինարարությունն են իրականացնում։ Այն ծառայելու է որպես ննջարան կից խաղասենյակով։ Շենքում նախատեսված է կառուցել 6 խմբասենյակներ, որոնցից յուրաքանչյուրը կունենա առանձին խոհանոց և սանհանգույց։ Շենքը մատչելի կլինի հաշմանդամություն ունեցող երեխաների համար։ Նախագծով նախատեսված է 1 թեքահարթակ։ Մնացել է միայն աշտանների մոտ է հատվածը։ Սանհանգույցների ցեմենտավազի սվաղը արդեն սկսել ենք այս ընթացքում, ձախակողմ ենք կից կառույցի շինարարություն է, արդեն պատերը կանգնեցրել ենք, երևի մոտավորապես վաղը կամ մյուս օրը արդեն ծածկն կիրականացնենք, մոնոլիթ բետոնի ծածկ իրա բալկաներով, հեծաներով լրիվ կանենք, 10-15 օրից հետո էլ երևի և աջ և ձախ կցակառույցների երկրորդ հարկերը կավարտենք, երկրորդ կորպուսում խմբասենյակ չկա, երկու հատ երրորդ մասնաշենքում է, 4 հատ այս առաջին մասնաշենքում։ Շենքում կանցկացվի կենտրոնացված ջեռուցման համակարգ, լրացուցիչ նաև կտեղադրվեն արեգակնային մարտկոցներ 2 կիլովատ հզորությամբ, ապահովելով փոքրիկների մշտական տաք ջուրը, երկրորդ մասնաշենքում կտեղակայվի կաթսայատունը։ Հիմա մեր մոտ աշխատանքների մեծ մասը արդեն կատարվել են, տաքը սառը ջրի մոնտաժը ներքին արդեն լրիվ կատարվել է, նույնիսկ փորձարկումը կատարվել է մեր կողմից, հիմա ցանցը եթե բացենք, ցանկացած տեղ արդեն ջուր է կա մեջ։ Մնացել է արիգագնային մարտկոցների տեղադրումը երկրորդ հարկում, դա սուպադիատով կքան կանեն, հետո մեկ էլ մնացել է ջերուսման աշտանքներ ներսում, իսկ դրսում մնացել է արտաքին կոյուղով մեկ էլ ջրագծերի ցանցի կառուցումը։ Մանկապարտեզը կառուցվում է նորովի եվրոպական չափանիշներին համապատասխան, մեր բալիկներն ունենալու են բոլոր այն պայմանները, ինչ կարելի էր երազել, նաև ունենալու ենք մշտական տաք ջուր, որը իրականանալու է արևային մարտկոցների միջոցով։ Ըստ նախագծի 1050 քառակուսի մետր մակերես ունեցող մանկապարտեզը գործելու է 3 մասնաշենքերում անժաժեշտ կից կառույցներով, անվտանգության նկատառումներից ելնելով մանկապարտեզի մասնաշենքերում տեղադրվում են ելքի լրացուցիչ դռներ, կատարվել են շենքի ամրացման աշխատանքներ, շինարարության պատասխանատուի խոսքով մանկապարտեզի հիմնական մուտքը չի համապատասխանում չափորոշիչներին, ուստի փոփոխություններ են կատարվել։ Կենտրոնական մուտքը շատ ցածր է, չի համապատասխանում զանակակից պայմաններին։ Հիմա մենք նախատեսել ենք սա արջև մասում 3 մետր լայնությամբ, 3 մետր երկարությամբ տես տամբուրա կարուսելու մեծ սուներով կարգին բարձրանալու ծածկով իրեն, հետո այն դրանի հատվածը մոտավորապես 60 սանտիմետր բարձրացնելու ենք։ Սևանի թիվ 2 զարթոնք մանկապարտեզը 1971 թվականի կառույց է, շենքը վթարային էր և շարքից դուրս եկած, շատ խմբասենյակներ չէին գործում, մանկապարտեզում ջրամատակարարման և ջերուցման համակարգեր չկային, հիմնանորոգումից հետո մանկապարտեզն իր հարկի տակ կընդունի 130 երեխայի։
Մանկապարտեզի երեխաները արդեն անհամբերությամբ են սպասում մանկապարտեզի բացմանը, քանի որ բոլորն էլ շատ սիրում են իրենց սիրելի վայրն։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել կառավարությանը, համաշխարհային բանկին, տարածքային զարգացման հիմնադրամին, ովքեր որ հանձն առան այս աշխատանքը կատարելու և մեր մանուկներին նոր գեղեցիկ և բարեկարգ մանկապարտեզ նվիրելու։ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամն իր 20 տարիների ընթացքում հսկայած ավալ գործունեություն է իրականացրել համայնքային ենթակառուցվածքների վերականգնման գործում։ Երկրի բոլոր մարզերում հիմնադրամն օժանդակել է նորակառույց և վերակառուցված դպրոցների, համայնքային կենտրոնների, խմելու և ոռոգման ջրագծերի, առողջապահական կենտրոնների և այլնի կառուցմանը, հատկապես աղետի գոտում և սահմանամերջ շրջաններում։ Հայաստանում տնտեսական և սոցիալական ենթակառուցվածքների վերականգնման և տարածքային համաչափ զարգացում ապահովելու համար Հայաստանի կառավարությունը մեծ հույսեր է կապում հիմնադրամի գործունեության հետ։ Արփինե Մինասյան, Արգան Պողոսյան, Գեղամաօր։